Եթերում է Պիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ ամառոտ։ Խորհրդանը մտադիր է կառավարությանն արգելել Սևանից հավելյալ ջրարի հարցով դիմել իրեն։ Նորս նախագիծը գործադիրի սրտով չէ, ազգային ժողովի նիստի մանրամասները։ Պարզաբանում առաջին դեմքից պատգամավորները Փաշինյանից հետաքրքրվել են, ինչու է գաղտնի ձևով բարձրացրել նախարարների, փոխնախարարների և մարզպետների աշխատավարձերը։ Ուղղակի լիազորությունները վայր դրեցի, սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանը հերքում է, թե իրեն պարտադրել են հրաժարական ներկայացնել հանուն Հրայր Թոմասյանին։ Ազգային ժողովի նախկին նախագահն էլ նեղված է իրավապահներից, Արաբ Աբդուլանի խոսքով իրեն ստիպել են կիսատ թողնել երեխային լիարդ փող պատվաստելու բացառիկ վիրահատությունը և ներկայանալ հարցաքննության։ 230 միլիոն դրամ գրավ Գագիկ Խաչատրյանի ազատության համար ողնուղեղի խնդիր ունեցող նախկին Պաշտոնյան հայտնել է, թե որ դեպքում է պատրաստ պատասխան տալ օրենքի առաջ։ Ըստ արդարադատության նախարարի Նայիրի Հունանյանի վաղաժամկետ ազատման դիմումի ելքը պարզ է, քրեակատարողական ծառայությունը տվել է բացասական եզրակացություն, հերթը պրոբացիայի ծառայությանն է։ Սիրիայի հյուսիսարևելքում 150 ժամանոց նոր զինադադար, համատեղ ռազմական պարեկություն և քրդերին տրված վերջնաժամկետ Պուտին Էրդողան բանակցության արդյունքները։ Այնինչ ասել է նախարար Լավրովը Վալդայ ֆորումին, ընդհանուր հայտարարություն է, որը վերաբերում է և Հայաստանին, և Ադրբեջանին, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանի բացառիկ հարցազրույցը Էպիկենտրոնին։ Այս տարի վերջին անգամ Արցախի հեռավոր զորամասեր իրենց որդիներին տեսակցելու է մեկնել ավելի քան 300 ծնող։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ ծրագիրը կշարունակվի նաև 2020 թվականին։ Աշխատավարձի 30%-անոց բարձրացման պահանջ Գյումրիում երկաթուղու լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցները գործադուլ են արել ընդդեմ Հարավկովկասյան երկաթուղի ընկերության։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից, ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ մերժել է ԱԱՑ և ոստիկանության պետերի պաշտոնները քաղաքական դարձնող Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած օրենքի նախագիծը։ Այն ուղարկվել է գրավոր առաջարկների ստացման փուլ, իսկ ՀԱԲԿ խմբակցության падգամավոր Նայրա Զորաբյանի հեղինակած կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը քրեականացնող նախագիծը երկրորդ ընթերցմամբ ընդունվել է։ Падգամավորները քննարկել են Սևանալճից հավելյալ ջրարը բացառելու մասին օրինագիծը, դրանով առաջարկվում է կառավարության արգելել օրենքով սահմանված առավելագույն 170 միլիոն խորանարդ մետրից ավելի ջրար կատարելու հարցով դիմել խորհրդարանին։ Կենթանիների դեմ դաժան վերաբերմունքը քրեականացնող օրենքն ընդունվեց։ Նախագիծը նախագիծ է մեզանից յուրաքանչյուրի համար մարդու մարդ լինելու մասին։ Սա շատ ավելի մեզ է այս նախագիծը անհրաժեշտ և ի վերջո ես չգիտեմ, միգուցե սոցիալական ցանցերի բաց լինելու պատճառով է, որ մենք տեսնում ենք արդեն շատ ավելի առարկայական, միգուցե ավելի պատասխանատու են մարդիկ դարձել և արձագանքում են նման դաժանություններին, վիճակագրությունը իսկապես շատ ցավեցնող է։ 3 տարբեր մտահոգություններ հնչեցին ինձ, հանդիպել են նաև տարբեր կազմակերպություններ, ովքեր հովաշներ ունեն, չի վերաբերվում հայկական գամփրներին, չի վերաբերվում հովաշներին, որոնք պիտի անպայման որեն կրվեն մարտական վիճակում լինելու համար, պետք չի ընկնել ծայրահեղությունների մեջ։ Խորհրդարանի պատմության մեջ այս նախագիծը մնալու է որպես մարդասիրության կարևոր օրինակներից մեկը, հայտարարեց Նարիրա Զորաբյանը։ Օրակարգում հաջորդը Լուսավոր Հայաստանի առաջարկած աղմկահարույց նախագիծն էր, որով առաջարկվում է ԱԱՑ-ի և ոստիկանության պետի պաշտոնում թույլ տալ նշանակել 25 տարին լրացած ցանկացած անձի։ Կողմ 15-94 որոշումը չի ընդունվել։ Նախագծին կողմ քվեարկեց միայն Լուսավոր Հայաստանը։ Պայմանավորվեցին նախագիծը չհանել ազգային ժողովի օրակարգից, հետ վերադառնալ նախագծի մշակման նախնական փուլ։ Առաջարկում եմ քվեարկության դնել ազգային ժողովի որոշումը, նախագիծը առաջին ընթերցման կարգավիճակ վերադարձնելու մասին համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, որը հնարավորություն կտա երկու շաբաթյա ժամկետում նորից գրավոր առաջարկներ ստանալ, քննարկել և ետ վերադառնալ նույն մակարդակին։ Խորհրդարանը հաստատեց, քաղաքացիները կարող են հեռախոսով նկարել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները և ուղարկել ոստիկանությանը։ Բուժական մերսումը լավ է, մնացածը վատ։ Երկրորդ ընթերցման պատգամավորները քննարկեցին նաև Սերգեյ Բագրատյանի նախագիծը։ Պատգամավորն առաջարկում է բացառել մերսման սրահների գործունեությունը, բնակելի տարածքներում կրթական և պատմամշակութային հաստատությունների, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, վարչական շենքերի, առողջապահական հիմնարկների տարածքում։ Օրենքը դեռ ուժի մեջ չի մտել, բայց ամբողջովին մաքրել են քաղաքը մերսման սրահներից։ Երևի կանխազգալով, որ ավելի անպատրաստ կլինեն, եթե միանգամից գործունեությունը սկսեն ճնշել, ավելի արագ իրեն գործընթացը նախաձեռնել և այլևս չկան դրանք, բայց ցավալի մի փաստ եմ արձանագրել, մասնարարապես Մաշտոցի պողոտայի վրա մերսման սրահի տեղը գրել են հոսթել։
Սևանում գործընթացներ կան, որոնք կարող են անդառնալի կորուստների բերել։ Սոսը հնչեցրեց Վարազդատ Կարապետյանը, իմ քայլը խմբակցության պատգամավորի նախագծով կառավարությանն արգելվում է Սևանից հավելյալ ջրառի հարցով դիմել խորհրդարանին։ Կարապետյանի պնդմամբ անհրաժեշտ է կոշտ սահմանափակումներ դնել կառավարության առաջ, որպեսզի գործադիրը հույս չդնի Սևանի վրա։ Կառավարությունը հստակ պետք է իմանա 170-ը եւ վերջ անկախ գյուղատնտեսության համար տարին բարենպաստ է, թե ոչ։ Ինչ որ մենք պետք անենք ջրամբարաշինության, չգողանալու ջրի, կորուստների քչացման, խորքային հորերի, այս ասում եմ, այդ բլոկը որպես գործոն դրվում է, դա այդ մասը, որը հիմքում լինի ձեր ասած սահմանապակման, որտեվ կարող է նենց կլիմայի, նենց վիճակ լինի, ասենք թե Արարատյան դաշտի գյուղացիները դուրս եկան, մայրուղիները փակեցին, այդ կոշտ սահմանապակումը կա, բայց արդեն մենք օգտագործել ենք, ինչ ենք անելու։ Այսինքն ես միշտ կողմնակից եմ եղել, որպեսզի Սևանա լճի խնդիրը չհակադրենք գյուղացիների խնդրին։ Այդ քննարկումը երեկել ենք ունեցել եւ օրինակ պարոն Միրզոյանի առաջարկն էր, որ երաշտի դեպքում մենք բացառություն դնենք 170 միլիոն խորանարդ մետր վերցնելու դեպքում։ Կա հաշվարկներ, որոշ տարիներ այդպես պահելու դեպքում մակարդակը Սևանի կբարձրանա, թե կնվազի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է հասնենք մոտավորապես տարեկան 20 սանտիմետր լճի մակարդակի բարձրացմանը, 20-ից 30։ Ջրի բարձրացման հետևանքով Մարտունի Վարդենիս ճանապարհի մոտ 20 կիլոմետր հատված կհայտնվի ջրի տակ։ Սեփականատերերն արդեն հիմա պետք է սկսեն տեղափոխել ենթակառուցվածքները, որպեսզի ջրածածկ լինելու ժամանակ խնդրի առաջ չկանգնեն, զգուշացրեց Կարապետյանը։ Գործադիրը դեմ է իմ քայլի նախագծին։ Միքայել Մելքումյանը կարծում է կառավարության դեմ կարծիքը փաստագրված չէ։ Այդ հարակից զեկուցումը, որ կառավարությունը դեմ է, այսինքն Ես կանցապես ես չհասկացա, թե ոնց էիք դեմ, ես հասկանում եմ, որ ինքը պետք է հիմնավորեք, որ այդ անարդյունավետ օգտագործումը, կորուստների չափը, ջրատարների մաքրումը, խորքային հորերի մեջ մակարդակի բարձրացումը, փակված հորերի մակարդակի բարձրացումը, ես հիշում եմ, որ մի 5-6 տարի առաջ 12 մետրով իջել էին այդ ցուցանիշը կարի, ի՞նչ գիտեմ 12-ս, թե ավելացել է, թե հակառակը 7-8, թե 10-ը, այս կոմպլեքս պետք է ներկայացվեր, այս բոլոր գործոնները, որպեսզի հասկանան, դուք հնարավորություն ունեք ձգվեք, քաշեք դեպի այդ 170 միլիոնին, թե չէ։ Ես առաջարկում եմ ոչ միայն կողմ քվյարկել, այլ նաև իջացնել մակարդակը 120 միլիոն խորհարդ մետրի, որովհետև եթե այն ժամանակ 120 միլիոն խորհարդ մետրը բավարարել է, հիմա այդքան գյուղացիներ դուրս են եկել երկրից, ավելի քիչ տնտեսություններ կան, ինչու պիտի հիմա 170-ը չբավարարի։ Ես այստեղ նորից շահեր եմ տեսնում։ Այսպիսի օրենսդրական նախաձեռնություններով, այսպիսի օրենքներով քայլ առ քայլ գնանք դեպի համակարգված, բնապահպանական առումով հաշվարկված, տնտեսական առումով հաշվարկված համակարգի ձևավորման, որը թույլ չի տա ի վերջո օգտագործել ռեսուրսները ի վնաս այդ երեք բաղադրիչների։ Ջրի կորուստի խնդիրը նույնպես չշրջանցվեց։ 40-ից 60% ջրային կորուստներով է հասել Արարատյան դաշտավայր Սևանից բաց թողնված ջուրը։ Ես ուզում եմ իմանալ նաև, քան որ հարցի հնարավորություն չկար, հուսամ կանդրադառնաք, այդ կորուստների մինիմալացման համար ինչ է արվել մինչև հիմա, եւ արդյոք մենք վստահություն ունենք, որ այսօր բաց թողնվող ջուրը իսկապես կորուստներով չի հասնում Արարատյան դաշտավայր։ Կորուստները բարձր են, ընդունում եմ և դրա դեմ փաստարկ չունեմ, բայց այդ ուղղությամբ աշխատում ենք։ Ինչ վերաբերում է այն փաստարկներին, որ կառավարությունը պետք է խրախուսի Կաթիլային ոռոգումը, Մելքոնյանն ասաց, որ Կաթիլային ոռոգումը խրախուսելուն կողմ է, բայց դրա համար պետք են նոր հողատարածքներ։ Իզաբելա Հովանիսյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանը ազատության հետ զրույցում հերքել է, թե իրեն պարտադրել են սահմանված ժամկետից շուտ հրաժարական ներկայացնել, որպեսզի Հրայր Թոմասյանը հնարավորություն ստանա սահմանադրական դատարանի նախագահ դառնալ, մինչև 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների ամբողջությամբ ուժի մեջ մտնելը։ Նպատակն ըստ հատուկ քննչական ծառայության այն էր, որ Թոմասյանը պաշտոն ավարեր ոչ թե 6 տարի, այլ մինչև 70 տարեկանը։ Ես ասել եմ, որ ամսի 28-ին ընտրվեցի բարձրագույն դատական խորհրդի անդամ եւ անմիջապես որոշեցի, որ հարմար չէ սահմանադրական դատարանի նախագահ լինի մեկ այլ ինստիտուտում խորհրդի անդամ։ Ուղղակի ՍԴ նախագահելի ազորությունները վայր դրեցի, որը իմ իրավունքն է եւ որևէ օրենքով էլ նախատեսված չի հատուկ ընթացակարգ, ասել է Գագիկ Հարությունյանը։ Հարցին, թե իրեն ստիպել են, որպեսզի այդ քայլին գնա, Հարությունյանն ասել է. «Դա հեքիաթների ժանրից է, ես ինքս եմ որոշել, որ հարմար չէ ԲԴԽ անդամի կարգավիճակով լինել նաեւ սահմանադրական դատարանի նախագահ»։ Իշխանությունը յուրացնելու կասկածանքով էլ երեք հարցակնվել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը։
Ընդվորում Արաբաբլանն ասել է, որ քնիչները իրենից պահանջել են անհապաղ ներկայանալ հարցաքնության եւ ինքը ստիպված է եղել կիսած թողնել հույժ կարևոր վիրահատություն եւ գնալ ՀԿՑ։ Հայկական բժշկության պատմության մեջ առաջին անգամ երեխային կենդանի դոնորից լյարդ էր փոխպատվաստվում։ Հայկական բժշկության պատմության մեջ առաջին անգամ բացառիկ ու դեռևս եզակի վիրահատություն է կատարվել երեխային կենդանի դոնորից լյարդ է փոխպատվաստվել եւ այս բարդ ու պատասխանատու վիրահատության ընթացքում զավեշտ է գրանցվել բժիշկը լքել է վիրահատարանը։ Ես ունեմ լավ թիմ եւ միևնույն ժամանակ Բելարուսիայի թիմներն էստեղ են, իրենք շարունակեցին աշխատել եւ ես հանգիստ կարողացա գնամ հետ գամ։ Այս տեսակի վիրահատությունից, որին բժշկական հանրությունը մոտ 20 տարի պատրաստվել էր, բժիշկ Կարաբաբլոյանը 3 ժամով հեռացել էր։ Պաճառը նրա համար ոչ հիմնավոր է, ոչ էլ ընդունելի։ Զարհուրելի է։ Հատուկ քնչական ծառայությունից հարցաքննության են կանչել։ Բաբլոյանը բացատրել է, որ շատ կարևոր վիրահատության է, բայց լսող չի եղել։ Քիչ նեղված եմ իրապահ մարմիններից, որովհետև դա ճուներ ուրիշ հրատապություն, ես բազմիցս բացատրեցի, որ ես 20 տարի պատրաստվել ենք այս վիրահատության, նրանք ասին դա անհապաղ դուք պետք է մոտենաք, պետք է գաք։ Ես չուզեցա, որպեսզի հասարակությունը կարծի, որ ես խուսափում եմ, անձամբ այցելեցի։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արաբաբլոյանը կասկածյալի կարգավիճակ ունի։ Հատուկ քնչական ծառայությունում քննվող գործում նա ներգրավվել է իշխանությունը յուրացնելու կասկածանքով։ Բաբլոյանն ասում է, մեղադրանքը անհիմն է։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի դիմումը ինքը ստորագրել է այն օրը, երբ ստացել է։ Ես ինքս գիտեմ, որ ես գործել եմ սահմանադրության եւ օրենքների սահմաններում։ Ես չեմ խախտել սահմանադրություն, ես չեմ խախտել օրենք, ես չեմ կարող պատասխան տալ, թե ինչու Գագիկ Հարությունյանը շուտ է դիմում գրել կամ կարար ավելի երկար լինել։ Ես այդ ամենի համար ես պատասխանատու չեմ։ Ես նորից ասում եմ, ես կարող եմ մի հարցի շուրջ պատասխան տամ, եթե այդ հարցը հայտնաբերեն ու կբարձրացնեն։ Որ հարցում է օրենք խախտել Արաբաբլոյանը եւ ում համար է այդ քայլին գնացել։ Բաբլոյանը օրենքը խախտել է Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու համար։ Եվ եթե մի օր քնչական մարմինը այդ հարցով գործ արուցի, ինքը պատրաստ է պատասխան տալ։ Աջակցել եմ Նիկոլ Փաշինյանին իշխանության գալուց։ Դուք համարում եք հանցագործություն։ Ոչ, ես ասում եմ, այդտեղ ես ծուլեմ տվել խախտում։ Օրենքի խախտում, ինչի մասին է խոսքը։ Չեմ կարա ասել։ Պարոն Բաբլոյանը ես օֆիցիալ հայտարարում եմ։ Ես թող իրավապահները լսեցին, թող իրանք ուսումնասիրեն ու գտնեն որտեղ եմ խախտել ու ինչով եմ աջակցել։ Արաբաբլոյանն ասում է, պատրաստ է պատասխանատվություն կրել նաև իշխանությունը յուրացնելու համար, եթե քնչական մարմինները կապացուցեն իր մեղքը։ Հարցին, թե արդյոք երկրում կատարվող այս գործընթացները կամ իր մասնակցությամբ այս գործը քաղաքական հետապնդում համարում է, Բաբլոյանն ասաց. Ինքն ավելի բարձր է նման պրիմիտիվ քայլերից։ Այդա Կարապետյանը Էպիկենտրոն։ Հատուկ քնչական ծառայության մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանն էլ Էպիկենտրոնին հայտնել է, որ Արաբաբլոյանը օրենքով սահմանված կարգով է հրավիրվել հարցաքննության։ Նա հրավիրվել էր Արաբաբլոյան, սակայն հաշվի առնելով վիրահատության հանգամանքը հարցաքննության ժամը փոխվել է եւ Արաբաբլոյանը ներկայացել է իր իսկ նախընտրած ժամին, ժամը 16-ին, ասել է ՀԿՑ մամուլի խոսնակը։ Մարինա Օհանջանյանը հավելել է նաեւ, որ հարցաքննությունը տևել է մոտ 3 ժամ եւ ընդհատվել է Բաբլոյանի խնդրանքով հաջորդ օրը ներկայանալու պայմանով։ Կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանն էլ քննում է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանին կալանավորելու հարցը։ Դատարանում միաժամանակ քննվում է Բաբայանին ձերբակալելու որոշման վերաբերյալ պաշտպանների բողոքը։ Արսեն Բաբայանը ձերբակալվել է հոկտեմբերի 21-ին պաշտոնյական կեղծիք կատարելու կասկածանքով։ Հաջորդ օրը ՀԿՑ-ն Բաբայանին մեղադրանքի առաջադրել իշխանության յուրացման օժանդակելու հոդվածով։ 3 հոկտեմբերի 22-ին նշանակված դատական նիստը Արսեն Բաբայանին դատարան չբերելու պատճառով էլ տեղի չի ունեցել։ Այսօր նիստը մեկնարկել է ժամը 17:40-ին եւ դեռ շարունակվում է։ Իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր Ռուբեն Մելիքյանը նշել է, որ նիստը կտևի մի քանի ժամ, որից հետո դատարանը կգնա խորհրդակցական սենյակ, իսկ որոշումը հավանաբար կհրապարակվի վաղը։ Արցախի նախկին օմբուդսմենը հայտարարել է նաեւ, որ Արսեն Բաբայանի նկատմամբ իրականացվող գործողությունները ոչ իրավաչափ են եւ փորձի արվում ու սենյակում սև կատու գտնել։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ շատ արագ էր ներկայացվել ձերբակալման իրավաչապության բողոքը, դատարանը բոլոր հնարավորությունները ուներ այն առանձին քննարկման առարկա դարձնել եւ չսպասել, թե երբ է կալանքի միջնորդություն լինելը։ Եվ ցավոք սրտի դատարանը սպասեց, ուշացրեց եւ հիմա այս հարցերը միաժամանակ են քննվում։ Ինչու է դա կարեւոր, որովհետեւ տեսական եմ ասում, եթե օրինակ դատարանը գտնի, որ ձերբակալումը եղել է անօրինական, իսկ օրինակ կալանավորումը կարող է լինել օրինական, ապա Արսեն Բաբայանը չի վերականգնի իր ազատությունը։ Հակառակ դեպքում կվերականգներ։ Սև խատու է փնտրվում մութ սենյակում, որտեղ որ սև խատու ուղղակի լինել չէր կարող, ոչ թե չկա։ Թե պարոն Բաբլոյանի հարցազրույցը, թե
սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար պարոն Հակոբյանի հարցազրույցը, եւ թե սահմանադրական դատարանի ամենակարևորը սահմանադրական դատարանի առաջին եւ նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի հարցազրույցները ուղղակի կարծում եմ փաստական առումով փակում են բոլոր հարցերը։ Դատարանն այսօր շարունակել է Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի գործով դռնփակ դատական նիստը քննվել է Կալանքի ժամկետի երկարացման միջնորդությունը։ Պաշտպանական կողմը նաև գրավ է առաջարկել մեղադրանքում ներգրաված վնասի չափով 230 միլիոն դրամ։ Խաչատրյանի պաշտպան Երեմ Սարգսյանը տեղեկացրել է, որ Գագիկ Խաչատրյան ունի ողնուղեղի հետ կապված լուրջ առողջական խնդիր և արտերկիր մեկնելու կարիք կա։ Պետնախկին նախագահն իր պաշտպանին ասել է, որ եթե կլինեն այնպիսի առարկներ, որ կորակվեն որպես անձագործություն, ապա նա պատրաստ է պատասխան տալ։ Դատավորը գնացել է խորհրդակցական սենյակ։ Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի խափանման միջոց կալանքը երկարաձգելու համար ազգային անվտանգության ծառայությունը միջնորդություն է ներկայացրել։ Այն այսօր քննվեց Երևանի ընդհանուր իրավասության դատարանում՝ դռնփակ նիստում։ Դատավարության կողմերը ներկայացրել են իրենց դիրքորոշումները, թե ինչու պետք է անձը մնա կալանքի տակ հիմնավորել է մեղադրող կողմը։ Հիմնավորումները ստեղության նույնն է, որ ազատության մեջ մնալ դեպքում կթաքնվի վարորդ իրականացնող Մարմնիսկ Խոչընդոտի գործի քննության, իսկ իրենք դեռևս ծավալուն գործեր ունեն անելու։ Գագիկ Խաչատրյանի պաշտպանական խումբը հակափաստարկներ է ներկայացրել։ Երեմ Սարգսյանը հիշեցրել է, որ Գագիկ Խաչատրյանը մինչև իրեն մեղադրանք առաջադրելը Գերմանիայում է եղել, հետ վիրահատական պարտադիր բուժում ստանալու նպատակով։ Իմպլանտ էր ստեղության տեղադրվել, որի հետ կապված կարիք կա, որ շարունակել հետ վիրահատական բուժումը, բայց քննիչի ընդամենը մեկ զանգով, հեռախոսային զանգով դադարեցել է ժամանակավորապես բուժումը, վերադարձել է ներկայացել քննիչին։ Հասկանալի էր, չէ՞, բոլորիս համար, որ արկա իրադրությունում, երբ որ բազմաթիվ նման գործեր էին քնվում տարբեր նախկին պաշտոնատար անձանց մասով, այսինքն չեն կանչում ընդամենը տեսնեին, թե ինչպես է Գագիկ Խաչատրյանը։ Գագիկ Խաչատրյանն առողջական խնդիրների պատճառով չի մասնակցել դատական նիստին։ Փաստաբանի փոխանցմամբ ժամանակին զգզգվել է Հայաստանի առաջատար մասնագետների մասնակցությամբ հրավիրված բժշկական կոնսիլիումների եզրակացության տրամադրումը, այն փոխանցվել է Գագիկ Խաչատրյանին կալանավորելու որոշումից հետո։ Պարզվեց, որ իրականում այնտեղ խնդիրներ արձանագրված է, եւ ակնհայտ էր, որ այն, որ քննիչը հետաձգել էր միջնորդության քննարկումը, այդ եզրակացության հիման վրա պարտավոր էր լինելու գոնե 10 օրով թույլատրել, որ անձը մեկներ արտերկիր այդ բուժումը ստանալու։ Երեմ Սարգսյանն այստեղ միտում է տեսնում, պաշտպանական կողմը եզրակացությունն ուղարկել է Գերմանիայի համապատասխան բժշկական հաստատություն։ Նրանց կողմից այս եզրակացության հիմն տրվել է հետեւյալը, որ մենք դեռևս ապրիլ ամսից զգուշացնում էինք, որ եթե չգա կրկնակի վիրահատության կարիք առաջանա։ Հիմա փաստորեն ասում են, որ մեր մտավախությունները առաջաց է։ Հիմա ձեզ տեղեկացնում ենք, որ եթե անհապաղ էս վիրահատությունը չկատարվի, որովհետև խոսքը գնում արգելիներս ողնուղեղի վրա ճնշման, այսինքն ցանկացած ինչ-որ շարժում կարող է լուրջ խնդիրներ առաջացնել, ես չեմ ուզում ավելի տարածվել։ Փաստաբան Սարգսյանի կարծիքով այս գործում քաղաքական բաղադրիչ կա։ Գագիկ Խաչատրյանը միշտ ինձ ասել է հետևյալը. Եթե կլինեն այնպիսի առարկներ, որոնք կորակվեն որպես հանցագործություն, եւ կապարզվի, որ դա հիմնավոր է, ես պատրաստ եմ պատասխան տալ։ Գագիկ Խաչատրյանի խափանման միջոցի հարցի քննությունն ավարտվել է, որոշումը կհրապարակվի վաղը։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Լրանում է օկտեմբերի 27-ի ոչրագործության 20-րդ տարելիցը։ Եթե նախկին իշխանություններին մեղադրում էին գործը կոչելու համար, ապա նոր իշխանությունը միայն խոսում է, գործ չի անում։ Էպիկենտրոնի հետ զրույցում ասել է ազգային ժողովի նախկին փոխոսնակ Յուրի Բախշյանի այրի և իրավահաջորդ Անահիտ Բախշյանը։ Նա Նարի Հունանյանի վաղաժամկետ ազատ արձակվելու դիմումն էլ համարել է ստորություն։ Խորհրդան իշխանական և ընդդիմադիր պատգամավորները ևս անդրադարձել են օկտեմբերի 27-ի գլխավոր ոչրագործի աղմկահարույց դիմումին։ Հոկտեմբերի 27-ի ոչրագործության 20-րդ տարելիցն է լրանում։ Երկու տասնամյակ անց, ինչ է զգում 99-ին խորհրդարանի փոխոսնակ Յուրի Բախշյանի կինը, նրա իրավահաջորդ Անահիտ Բախշյանը։ Լռություն, սենց վտանգավոր լռություն։ Լռությունը խախտելով Բախշյանն ասում է, նոր իշխանությունը խոսում, բայց 27-ի գործով գործ չի անում։ Նոր բաներ են խոսել եւ այնքան հիմնավորված Աշոտ Սարգսյանի խոսքը թող լսեն Տերին Դեմիրճյանների ընտանիքի պաշտպանի, որը շատ լավ հիմնավորում է, թե ինչու այդ անջատված մասով չի բացվում նոր գործ։ Իշխանություններին քննադատում են եւ ասում են, որ քանի այդ իշխանությունը օկտեմբերի 27-ի գործը չի կարող վերաբացվել։ Իշխանությունը փոխվեց։ Այո։ Ինչու՞ որևէ տեղաշարժ չունենք այդ գործը։ Պաշարները շատ բազմաթիվ են եւ
Բազմաթիվ պատճառներից մեկն ու գլխավորը ըստ Բախշյանի այն է, որ նոր իշխանությունը հոկտեմբերի 27-ի ցավը մաշկի վրա չի զգացել, զգացել է մարտի 1-ինը, եւ հենց դա է պատճառը, որ ստվերել է 20 տարվա ոճրագործությունը։ Բախշյանը ոչ է ասում հոկտեմբերի 27-ի գլխավոր ոճրագործի Նաիրի Հունանյանի մեծ աղմուկ հանած դիմումին։ Ուրիշ բան, որ պիտի կարող է գուցե հոկտեմբերի 27-ից սկսեցին, բայց մարտի 1-ից սկսեցին։ Հոկտեմբերի 27-ը պետական համակարգի գլխատում էր, բայց ոչ ուչաստկովի մակարդակի բացահայտման գործ, վստահ է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը։ Անդրանիկ Քոչարյանը ասում է, այդ ոճրագործությունը իշխանության համար կարևոր ու սպասվող բացահայտման գործ է, բայց վերաբացելու համար նոր Երևան եկած հանգամանքներ են պետք լինելու դեպքում իշխանությունը պարտավոր է դրանց ընդհաց տալ։ Նարի Հունանյանը, երբ որ այս դիմումով հանդես եկավ, իմ համար մի դրական բան կա, որ Նարի Հունանյանը առողջ գտնվում է մեկուսարանում եւ նախաքննական մարմինը, եթե հնարավորություն ունենա քննությունը վերսկսելու, ապա Նարի Հունանյանից դեռ հարցերի պատասխաններ կարող է ստանալ։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը նկատում է, կան գրված ու չգրված օրենքներ եւ ցանկացած ոք, այդ թվում ոճրագործը կարող է դիմել վաղաժամկետ ազատ արձակման համար, բայց կան հանցագործություններ, որոնք վաղեմության ժամկետ չեն ճանաչում։ Հոկտեմբերի 27-ը միայն այն անձանց դեմ չէր, որոնք զոհվեցին խորհրդարանում, այլև մի ամբողջ պետության դեմ էր։ Նման հանցագործներին որևէ անգամ, որևէ ժամանակում չպիտի ներում շնորհվի։ Խորհրդարանի ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը վստահ է, Հունանյանի դիմումը միայն կքննարկեն, ուրիշ ոչինչ։ Նա Հունանյան գտնվում է կենտրոն քրեակատարողական հիմնարկում, հետեւաբար պետության վերահսկողության ներքո, եւ եթե նոր Երևան եկած հանգամանք լինի եւ քրեական գործը վերաբացվի, էլի կարող են Հունանյանը այդ հարցերին պատասխանել առանց ազատ արձակվելու։ Հետեւաբար ազատ արձակվելու որևէ պատճառ ես չեմ տեսնում, եւ նա պետք է շարունակի գրել իր ցմահ պատիժը։ Նաիրա Զոհրաբյանը հիշում է, երբ ինքը Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահն էր, մի քանի անգամ այցելել է Նաիրի Հունանյանին, գործընկերներից հարցրել են, զղջացել է արդյոք Հունանյանն իր հրեշավոր արարքի համար։ Ոչ, ինքը իր արարքի համար չի զղջում, եւ այս պահը Նաիրի Հունանյանը գտնում է, որ ինքը ինչ որ արել, ճիշտ է արել։ Զոհրաբյանը չի բացառում, միգուցե ինչ որ մարդիկ Հունանյանին հույս են տվել ազատվելու, հուշել են դիմել ներման հանձնաժողով, բայց միևնույնն է, Նաիրի Հունանյանն ու նրան նմանները պատգամավորի համոզմամբ ներման իրավունք չունեն։ Հայկ Նավասարդյան, Վաչիկ Գրիգորյան, Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Այնինչ ասել է նախարար Լավրովը, Վալդայ ֆորումին ընդհանուր հայտարարություն է, որը վերաբերվում է եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին։ Էպիկենտրոնի հետ բացառիկ հարցազրույցում ասել է մեր երկրում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Ռուս դիվանագետը պատասխանել է նաեւ Վլադիմիր Պուտին, Բելլա Քոչարյան Երևանում կայացած հանդիպման վերաբերյալ մեր հարցին, անդրադարձել 3 Սոչիում կայացած Պուտին-Էրդողան բանակցություններին։ Սերգեյ Կոպիրկինի հետ զրուցել է իմ գործընկեր Այդա Կարապետյանը։ Ռուսաստանի ու Թուրքիայի նախագահները Սոչիում քննարկել են սիրիական ճգնաժամը, ռուսական զորքը խաղաղության ակումբ օպերացիայի տարածքում հսկելու է կրդական ջոկատների դուրսբերման գործընթացը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը թեմային տեղեկացել է մամուլից։ Знаете, но я являюсь послом Республики Армения, а не послом в Сирии или в Турции. Գիտեք, ես համարվում եմ Հայաստանում Ռուսաստանի դեսպանը, բայց ոչ Թուրքիայի կամ Սիրիայի դեսպանը, այնպես որ ես զերծ կմնայի մեկնաբանություններից, մամուլում գրված տեղեկություններից ելնելով, այլ աղբյուրներից ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Կարող եմ ասել, որ շատ դրական հանդիպում է եղել, շատ կարևոր արդյունքով, որը թույլ կտա կայունացնել իրավիճակը Սիրիայում։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, թե Արցախը Հայաստան է եւ վերջ, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Սոչիում Վալդայ համաժողովի ընթացքում կոշտ քննադատել էր։ Մասնավորապես ասել էր, որ նման հայտարարությունները չեն նպաստում քաղաքական գործընթացը վերսկսելու համար համապատասխան մտնոլորտի ձևավորմանը։ Բանակցային գործընթացն արգելափակված է։ Նույն համաժողովում Արցախը Ադրբեջան է եւ բացականչական նշան Ալիևի հայտարարությունը, սակայն չդատապարտվեց։ Էպիկենտրոնի հարցին, արդյոք սա չի խոսում Лаврови կողմնակալության մասին դեսպանն ասաց. Я думаю, что то, что сказал наш министр, оно имеет Ես կարծում եմ, որ այն ինչ ասել է մեր նախարարը, ընդհանուր հայտարարություն է, որը վերաբերվում է երկու կողմին։ Այդ մասին պարոն Լավրովը ասել է նաև իր ելույթում։ Խոսքը այստեղ սկզբունքների մասին է, իսկ մենք կարևորում ենք այն հանգամանքը, որ բանակցություններն ավելի արդյունավետ ընթացք ունենան, եւ այս քաղաքական հարցի լուծումը ձեռնտու լինի երկու կողմերին։ Ավելի հստակ գնահատականներ տալ այս թեմայով չեմ ուզում։ Ես ասացի այն, թե ինչպես եմ տեսնում այդ հայտարարությունները։
Յադումը գագաթնաժողովից հետո, մինչև Պուտինը կհեռաներ Հայաստանից, նա հանդիպել էր Բելլա Քոչարյանին, ինչ մանրամասների է տիրապետում դեսպանը. Известно, что 1 октября в вашем посольстве президент Владимир Путин встретился с женой Роберта Кочаряна. Вам известно, что они обсудили? Нет, мне неизвестно. Сколько длилась встреча? И комментировать я не готов. Это же не я встречался. Аида Карапетян, Карен Сарксян, Эпикентрон. Այլ թեմաներ. Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն ամփոփել է հայրենիքի պաշտպաններին և նրանց ծնողներին նվիրված նախաձեռնությունը, որի մեկնարկը ազդարարվել էր տարեսկզբին, այնուհետև լայն թափով շարունակվել հանրապետության բոլոր մարզերում։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ այս տարվա ամփոփիչ ծրագրում ընդգրկվել են Երևանից և մարզերից հիմնադրամ դիմաց բոլոր այն զինծառայողների ծնողները, որոնք նախորդ ծրագրերից դուրս էին մնացել։ Այս տարի վերջին անգամ Արցախի հեռավոր զորամասեր իրենց որդիներին տեսակցելու է մեկնել ավելի քան 300 ծնող։ Նկատի ունենալով ամեն անգամ հիմնադրամ դիմաց քաղաքացիների մեծ տիպը և նախաձեռնությունը վերաբերյալ դրական արձագանքները, Գագիկ Ծառուկյանը հանձնարարել է ծրագիրը շարունակել նաև 2020 թվականին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն ամփոփում է զինծառայողների ծնողներին ու հայրենիքի պաշտպաններին ուղված նախաձեռնությունը։ Տարեսկզբին լայն թափով մեկնարկած խոշորամասշտաբ նախաձեռնությունից օգտվել են ավելի քան 5000 զինծառայողների ծնողներ։ Ամբողջ հանրապետությունն ընդգրկած ծրագրի շրջանակում կազմակերպվել է 20-ից ավելի այցելություն Արցախի տարբեր զորամասեր։ Այս տարի վերջին անգամ իրականացվող նախաձեռնության մեջ ընդգրկվել են Երևանից և մարզերից հիմնադրամ դիմաց բոլոր այն ծնողները, որոնք նախորդ ծրագրերից դուրս էին մնացել։ Պարոն Ծառուկյանի ներկայացրեցինք ընդհանուր ծնողների խնդրանքը, ովքեր որ դուրս էին մնացել ծրագրից, ինչ-ինչ պատճառներով։ Տեղեկացրեցինք ընդհանուր խնդիրը, պարոն Ծառուկյանը հանձնարարեց շատ սեղմ ժամկետներում կազմակերպենք այցը։ Եվ այսօր մոտ 300 ծնողներ ուղևորվում են իրենց որդիներին զինծառայողներին տեսակցության։ Նկատի ունենալով զինվոր ծնող տեսակցություն կազմակերպելու նախաձեռնության վերաբերյալ մեծ ոգևորությունը, դրական արձագանքներն ու ամեն անգամ հիմնադրամ դիմողների աննախադեպ մեծ թիվը, Գագիկ Ծառուկյանի առաջարկով ծրագիրը կշարունակվի նաև 2020 թվականին։ Եղանակով պայմանավորված և ճանապարհի անվտանգության նկատառումներից ելնելով, այս տարի այն վերջին անգամ է իրականացվում։ Պարոն Ծառուկյանը, ոնց որ մենք հայտարարել ենք, ասելա շարունակական ծնողներին հանգիստ լինեն, որևիցե խնդիր չկա, բայց ելնելով եղանակային պայմաններից և միգուցե պաշտպանության նախարարության հետ կապված համաձայնություններից, այս տարի վերջի այցն է։ Մի քիչ հուզված, կարոտած, բայց բարձր տրամադրությամբ ու մեծ ոգևորությամբ ծնողներն անհամբեր սպասում են հայրենիքի պաշտպան որդիների հետ հանդիպմանը։ Անհամբեր եմ սպասում, թորնիկիս են ճանապարհել բանակ, եւ սպասում եմ գնամ, որ իրանք տեսնեմ, կարոտս առնեմ։ Պարոն Ծառուկյանին ցանկանամ երկար, երկար տարիների կյանք, միշտ առողջ լինի ու միշտ ժողովրդի կողքի դնի։ Ամեն մեր մի հատ իմ բալիկին որդուս տեսնելը ինձ համար մի հատ աշխարհ է։ Այնպես որ Աստված էլ իր բալիկներին պահի։ Շատ ապրինքը, որ մեր թիկունքին կանգնածը, որ այս դժվար պահերին զգացվում է, որ մարդը քո կողքին է, ու զգում ես, որ իզուր չես քո ամենաթանկ զավակին ուղարկել այս երկիրը պաշտպանելու համար։ Գնում ենք մեր երեխեքին, մեր զավակներին տեսնելու։ Իրանք ավելի են ոգևորվում, ճիշտ է, կարոտը կա, բա կարոտում են, բայց դրանից լավ բան, եթե կարոտները սառնում գալիս են։ Այս նախագիծը շատ մեր հոգսերը թեթևացրեց, իհարկե շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորի կողմից։ Քաղցրավենիք ու հիգենայի պարագաներ Արցախի հեռավոր զորամասերում տեսակցություն կազմակերպելուց բացի հիմնադրամն ամեն անգամ առաջին հրաժեշտության պարագաներով լի ծանրոցներ է պատրաստում զինվորների համար։ Ծնողներից յուրաքանչյուրը ստանում է որդու հասանելիք ծանրոցը և մեկ ժամ շուտ որդուն տեսնելու ու ամուր գրկելու ակնկալիքով շտապում է տեղավորվել հարմարավետ ավտոբուսում։ Խնդրանքով դիմել ենք ու չեն մերժե, որի համար շնորհակալ ենք բոլորին, անձնես պարոն Ծառուկյանին, որ նորից հնարավորություն անձեռնում հասնենք մեր զինվորներին, մեր երեխեքին իմ որդուն տենալու համար։ Նա միշտ ժողովրդի կողքին է եղել։ Ամեն վարկյան այն պահին, երբ ժողովուրդը նեղված է եղել, առաջին ինքնաձեռքն է կնել։ Առաջին անգամն եմ գնում սպասողական վիճակատղայիս մոտ, անհամբեր սպասում է, որ տեսնի։ Ողջունելի է շատ, կան ծնողներ, որ ի վիճակի չեն գնան իրանց, շատ հեռույատ, շնորհակալ ենք շատ Գագիկ Ծառուկյանից։ Նման ազնվորություն ես կանբանը, որ անում է մեր զինվորների, մեր ժողովրդի համար, քո շնորհակալ եմ։ Իրանք հաջարակցություն,
Բարգավաճում։ Մեր որդիները, մեր ծառայողները բոլորն էլ ոգևորվում են այս ամեն ինչից, ավելի են իրանց ամուր զգում հողը ոտքի տակ։ Տղես ինձ զանգեցա, որ սպես բան կա, մեր տղեկը եկել են, ծնողները, ես էդ իմեցի չմերժեցին։ Նախաձեռնությանը թե սահմանին կանգնած մեր զինվորներն են սպասում, թե մենք, ասում են ծնողները և շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին հայրենանվեր գործի համար։ Ամենահայրենասեր գործը, շատ գոհ ենք իրանից, կազմակերպիչներից, ոչ միայն իրանից, բոլոր կազմակերպիչներից նման հնարավորություն ընձեռնելու համար։ Այսօր մեր մայրերը ամեն հնարավորություն փորձում են ընձեռնել գնալ իրենց զավակներին տեսության, դա ամենաառաջին երազանքն է ծնողի համար։ Հոյակապ պանձնավորությունն է, շատ լավ մարդ է, ապրի ինքը, որ այսքան մեր ժողովրդին ընդառաջ է գնացել։ Շատ ուրախ եմ, որ մենք գնում ենք իմ բալիկիս մոտ, թող Աստված օրհնի Գագիկ Ծառուկյանի, մենք շատ շոյված ենք, շատ զգացված ենք այս քայլի համար։ Մի քանի ժամ և հիմնադրամի տրամադրած այս հարմարավետ ավտոբուսները կլինեն Արցախում և կշարժվեն 3 ուղությամբ, ծնողներին հասցնելով հեռավոր զորամասեր, իսկ Գագիկ Ծառուկյան հիմնադրամն ու անձամբ Գագիկ Ծառուկյանը հոստանում են 2020 թվականին շարունակել հայրենիքի պաշտպաններին նվիրված ծրագիրը, ապացուցելով, որ ոչ միայն հայրենիքի սահմաններն են ամուր, այլև սահմանապահների թիկունքը։ Արթուր Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Կրկին տեղափոխվենք խորհրդարան, որտեղ տեղի ունեցել նաև կառավարության հետ հարց ու պատասխանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի խնդրանքով Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է, թե ինչու են գաղտնի կերպով բարձրացվել նախարարների, փոխնախարարների և մարզպետների աշխատավարձները։ ԲԿԿ-ն էլ ընդդարձել են բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքում կատարվող աղմուկառույց փոփոխություններին, համաձայն որոնց նախատեսվում է Բուհերում հայոց լեզու, հայ գրականություն, հայոց պատմություն առարկաները չներառել պարտադիր ուսուցվող առարկաների ցանկում։ Հարց ու պատասխանի ընթացքում արտահայտության նախարարն էլ մանրամասները ներկայացել օկտեմբերի 27-ի գործով ծմադատա պարտյալ Նարի Հունանյանի դիմումի ընթացքից, տեղեկացնելով, որ քրեակատարողական ծառայությունն արդեն իսկ դիմումին տվել է բացասական եզրակացություն, հերթը հիմա պրոբացիայի ծառայությանն է։ Կառավարություն ազգային ժողով հերթական հարց ու պատասխանի մեկնարկը տրվեց Սերգեյ Բագրատյանի հարցով։ Պատգամավորը անդրադառնալով դեռ նախորեին Իվետա Տոնոյանի բարձրաձայնած խնդրին հարց ուղեց կրթության ոլորտի պատասխանատուին։ Երեկ իմ գործընկերը այդ հարցը բարձրացրեց, ցանկանայի որ կոնկրետ պատասխան ստանանք նախարարից։ Հայ գրականության, հայոց լեզվի և հայոց պատմության առարկաները այլևս բարձրագույն ուսումնական հաստատությունների ծրագրից հանելու ձեր որոշումը հանրային քննարկման ինչպիսի հարթակներ են ընդգրկում և այդ վերաբերյալ գիտնականների, գիտության աշխարհի, պատմության մասնագետների կարծիքները հաշվառված են, թե ոչ, և դա պարտադիր բնույթ ունի, թե հնարավոր է, որ հայեցողական հնարավորություններ նույնպես ընձեռնվեն։ Բուհերը իրենք կարող են և վստահ եմ, որ լինելու են շատ բուհեր, որ ներառեն ծրագրում այս առարկաները, բայց դրանք պարտադիր բնույթ չեն կրելու։ Հարցի պատասխանը չբավարարեց ազգային ժողովի փոխնախագահ Վահե Ֆիաջյանին, նա շարունակեց ներկայացնել կուսակցական գործընկերոջ մտահոգությունը։ Բազմաթիվ առիթներ ենք ունեցել խոսելու և կարևորելու հայոց լեզուն, հայոց պատմությունը և հաշվի առնելով այն տարածաշրջանը, որտեղ մենք ապրում ենք, գտնում ենք, որ մեր երկրի քաղաքացիների իրավագիտակցությունը և պատմական փաստերը, նրանք պետք է խորապես իմանան և լեզուն մեզ պահպանող, միավորող մի գործոն է միշտապես եղել և այսօրեական գտնում ենք, որ չափազանց մեծ առաքելություն ևս հայոց լեզուն պետք է իրականացնի։ Իսկ մասնագիտական գիտելիքների առումով, բնականաբար Հայաստանի Հանրապետությունում մասնագիտական գիտելիքները պետք է լինեն մրցունակ, ոչ միայն տարածաշրջանի առումով, այլ ամբողջ աշխարհի առումով, և կարծում ենք ոչ թե մեկը մյուսի փոխարինելու քաղաքականություն պետք է վարել, այլ համադրելու քաղաքականությունը պետք վարել այս հարցի շուրջ։ Եթե մեր քաղաքացին 18 տարի շարունակ լիարժեք հայրեն է սովորում, մեր խորին համոզում և բուհում բակալավրիատում ըստեղության ծրագրերը մեծ ամասամբ հայրեն են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար հայրեն են, ապա մտահոգվելու որևէ խնդիր չկա։ Ես ընդամենը Թումանյանի խոսքերից մեկ նախադասություն կմեջ բերեմ, լեզուն է ամեն մի ժողովրդի ազգային գոյության և էության ամենախոշոր փաստը։
Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը գործադիրի եւ օրենսդիրի ուշադրությունը հրավիրեց մեկ այլ աղմկահարույց հարցի վրա։ Փաշինյանը ստիպված եղավ պարզաբանել, թե ինչու է կրկնապատկել նախարարների աշխատավարձերը, այն էլ գաղտնի կերպով։ Մենք հիմա աշխատավարձային ֆոնդի 30% չափով բոլոր մարմինների համար սահմանում ենք պարգևատրումների ֆոնդ։ Եվ բյուջետային քննարկումների ժամանակ դուք բոլորը դիմացել եք դրա մասին եւ դուք քվեարկել եք դրա օգտին։ Խոսել նախարարի վճարման գաղտնիության մասին, ճիշտ ասած, տեղին չէ, որովհետեւ նախարարը ամեն տարի լրացնում է հայտարարագիր։ Եվ որևէ մեկը մտածի, որ նախարարի վճարումը պետք է գաղտնի բարձացնի, դա հնարավոր չի, որովհետեւ այդ հայտարարագիրը դրված է կայքում, ինտերնետում, հասանելի է 24 ժամ։ Եվ ցանկացած մարտով ունի հաշվիչ կամ մաթեմատիկա, լավ է, թիվը կարա բաժանի 12-ի, տեսնի նախարարը ինչ աշխատավարձ է ստացել։ Ստվերից դուրս եկած աշխատատեղերի համար պետությունը գումար չի տրամադրում։ Փաստաթղթերը ԲՀԿ-ական Տիգրան Ուրիխանյանի ձեռքին են, ով ցանկանում է օգնել վարչապետին, իսկ վերջինս պատրաստ է աշխատանքային խումբ ձևավորել։ Այսօր ես ինձ հետ բերել եմ այստեղ մի փաստաթուղթ, որով օգնելու եմ ձեզ բացահայտել մի շատ վատ բան, որը տեղի ունեցել եւ կարծում եմ տեղի ունենում մեր երկրում։ Խնդիրը նորից ու նորից վերաբերում է 50,000-ից ավելի, այնուհետև հիմա արդեն 60,000-ից ավելի բացահայտված, հայտնաբերված, տվերից դուրս բերված աշխատատեղերին, որոնցից համապատասխանաբար զինծառայողների ապահովագրության հիմնադրամ պիտի յուրաքանչյուր ամիս փոխանցվի անգամ հազարական դրամ, հետևաբար այդքան միլիոն։ Եվ արդեն 1.5 տարի է այդ գումարները հիմնադրամ չեն գալիս։ Անցած անգամ ես ձեզ հարցրեցի, դուք ասացիք, չգիտեմ, հարգարժան պարոն վարչապետ, հարցը դե բնականաբար ձերն է, ձեզ է ուղղված։ Դուք ասացիք, չգիտեմ, դրանք ինչ թվեր են, իմ մոտ կան թվեր, որոնք ինձ տալիս են պատկան պետական կառույցներ։ 10 օր առաջ մոտ մենք ծանոթացել ենք խորհրդի նիստին հոգաբարձուների անդամներով, խորհրդի անդամների կազմով, այս փաստաթղթին, սա է հաշվետվությունը, որտեղ 1 դրամ անգամ չկա։ Չկա ոչ միայն ձեր ասած եւ ձեզ ներկայացված, չգիտեմ որ կառույցի կողմից, որին նկատի ունեիք, ոչ միայն այն 300-ից ավելի միլիոն դրամը, որի մասին դուք ասացիք անցած անգամ, առավել եւս չկա 600 քանի միլիոն դրամը եւ ընդհանուր առմամբ 1.5 տարվա կտրվածքով մոտ 800 միլիոն դրամ։ Եկեք բացահայտենք այս խնդիրը եւ պատժենք մեղավորներին։ Ինքը ոչ թե ուղիղ է գնում հիմնադրամ, այլ հարկային պետական եկամուտների կոմիտեի միջոցով։ Այսինքն այստեղ պետք է հաշվի առնենք, որ ոչ թե այդ վճարումները ուղիղ փոխանցվում են այդ հիմնադրամ, այլ մտնում են պետական եկամուտների կոմիտե եւ այնտեղից նոր գնում հասնում են հիմնադրամ։ Եվ հետեւաբար այստեղ այս թվերի միջև կարող է որոշակի դիսոնանս լինել։ Շատ կարևոր հարց է բարձրացնում։ Եկեք ի վերջո մի հատ աշխատանքային կարգով նստենք այդ թվերը, թղթերը դնենք, համատենք դնենք կողքողքի դնանք, որտեղ է պրոբլեմը։ Եվ լուծենք, բնականաբար սա այն թեման չի, որ կարա այլ բանավեճի տեղի կտա, եւ համաձայնեն պետք է հասկանան, եթե ձեր մոտ շարունակում են հարցեր առաջանալ, դա ինձ արդեն սկսում է անհանգստացնել եւ պետք է իսկապես այդ հարցի պատասխանը ստանանք։ Ռուսաստանի կողմից Ադրբեջանին մատակարարվող զենքի քանակի կրճատման հարցի մասին անհրաժեշտ է բարձրաձայնել։ Միքայել Մելքումյանը խնդիրը օրակարգային է համարում։ Վարչապետը կիսում է ընդդիմադիր падգամավորի մոտեցումը։ Ինչու եմ այս հարցը հիմա բարձրացնում, որովհետև նոյեմբերի 4-ին եւ 5-ին Երևանում տեղի ունենալու ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովը, որտեղ կգան նաեւ parlamentների ղեկավարները ՀԱՊ կանդամ երկրների եւ մեկ-երկու անգամ նաև այս դահլիճում ես հարց եմ բարձրացրել, որ միգուցե ինչ-որ ձևաչափով մենք առաջարկ տանք, որ սահմանափակում լինի ստրատեգիական հարձակողական զենքի մասով, բնականաբար ամբողջ զինատեսակների մասով դա հնարավոր չէ, եւ ազգային ժողովի նախագահը ոնց որ այդ մտքին կողմնակից էր ձեր վերաբերմունքը։ Ես տեղակ եմ, որ այդ հարցը նաև խորհրդանական վերաժողովի շրջանակներում բարձացվում է եւ որ դուք բարձացրել եք, եւ շատ կարեւոր եմ համարում դա, եւ գիտեք, որ հենց վարչապետի պաշտոնում ընտրվելուց անմիջապես հետո ՀԱՊԿ ֆորմատներում, ՀԱՊԿ-ի շրջանակներում այդ հարցը բարձրացրել ենք, եւ դա անընդհատ մեր երկկողմ եւ բազմակողմ հարաբերությունների օրակարգում է, իսկ ՀԱՊԿ-ում այդ մեր գործողությունները, կարծում եմ, արտաքին գործերի նախարարությունը եւ համապատասխան
ստորաբաժանումը պետք է կոորդինացնի եւ նաեւ կառավարություն ազգային ժողով իհարկե պետք է կոորդինացիա տեղի ունենա եւ ընդհանուր առմամբ հասկանալի է որ մեր երկրում խորհրդանական ուժերը, քաղաքական ուժերը, չեմ ուզում ասեմ բոլորը, բայց կարծում եմ բոլորը այդ հարցում ունեն մի տեսակետ եւ այստեղ կարող ենք ասել, որ ունենք համազգային կոնսենսուս եւ այդտեղ մեր շեշտադրումները չեն տարբերվում։ Արտյոմ Ծառուկյանը առիթը օգտագործելով շրջակա միջավայրի նախարարին ահազանգեց արձանագրված բնապահպանական խնդիրների մասին։ Ներքին գիրաթախ բնակավայրում ուրեմն տեղի ունեցել վթար եւ փոչանքները լցվել էին ողջի գետ։ Ինչ նորմեր են խախտվել, վարույթ կա հարուցված թե ոչ, առհասարակ իր փորձակնություն արվել է թե ոչ, այսինքն տոքսիկ նյութեր, ծանր մետաղներ ինչ ունենք այնտեղ հայտնաբերած, ինչ վիճակ է այսօր տվյալ տարածքում, վտանգավորության ինչ աստիճան կա այնտեղ։ Վարույթը հարուցվել է, տեսչական մարմինը ստուգում է նախաձեռնել, քանի որ հատուկ դեպքերում իրավունք ունի այսպիսի վթարներից հետո ստուգում նախատեսել։ Ստուգում իրականացվում է, անալիզները վերցվել են, արդյունքները նաև մեզ որոշակի ծավալային առումով տվել են, որոշակի ծանր մետաղների առումով այնտեղ բավական գերազանցումներ կան։ Նիստի ընթացքում արդարադատության նախարարը խոսեց հոկտեմբերի 27-ի գործով ցմահ դատապարտյալ Նայիրի Հունանյանի դիմումի մասին, որով ոչրագործը ցանկանում է վաղաժամ ազատ արձակվել։ Պադասյանը ներկայացրեց գործընթացի մանրամասները։ Եթե պրոբացիայի ծառայությունը եւ քրեակատարողական ծառայությունը տեսականորեն եմ ասում, ոչ թե այս կոնկրետ դեպքի հետ կապված, երկուսն էլ տալիս են դրական, ապա համապատասխան միջնորդությունը ներկայացվում է դատարան։ Եթե այդ երկու կառույցներից մեկը տալիս է բացասական, մեկը դրական, ապա դատապարտյալի գրավոր համաձայնությամբ հնարավոր է կրկին հարցը քննարկվի դատական կարգով, եւ բնականաբար եթե երկուսը տալիս են բացասական, ապա հարցի քննարկումը համարվում է մերժված։ Տվյալ դեպքում արդեն իսկ քրեակատարողական ծառայության կողմից տրվել է բացասական եզրակայություն, նկատի ունենալով որ պրոբացիայի ծառայությունը ղեկավարվելու է նույն չափանիշներով նման գնահատական տալիս, կարծում եմ ելքը պարզ է։ Թոշակառուզին ծառայողների բնակարանային խնդիրներով էր մտահոգված Արման Աբովյանը, նրան պարզաբանումներ ներկայացրեց պաշտպանության նախարարը։ Նախատեսվում է արդյոք պաշտպանության նախարարությունը իրագործել բնակարանաշինական ծրագրեր, որոնք միտված կլինեն ծառայած արդեն իսկ զին ծառայողների, որոնք այսօր թոշակի են անցել, եւ ինչ սխեմայով է դա իրականացվելու, եթե իրականացվելու է։ Մենք հիմա որոշակի ծրագրեր ենք իրականացնում եւ կառավարությունում այս վերջերս քննարկում է եղել, ըստ որի մենք ունենալու ենք, եթե մենք մեր տարածքները, որ պաշտպանության նախարարությունը ունի որոշակի տարածքներ, իրացնում ենք այդ տարածքները եւ կառուցապատողը պարտավորվում է դրա փոխարենը մեզ փոխանցել որոշ մակերես, դա կլինի առաջնահերթ իրենց համար։ ԲՀԿ-ական Արթուր Դալակյանը նկատեց, որ տրանսպորտային խնդիրները երկրում չեն լուծվում եւ ոլորտում առաջընթաց չկա։ Կոնկրետ պետք է հասկանանք ձեր կողմից տարվող այս ոլորտի նկատմամբ քաղաքականությունը, ի՞նչ ձևի է, ի՞նչ եւ ի՞նչ ուղի է բռնել։ Ես ես պարզ ասեմ, դուք հիմա մենք վերցել ենք նույն քաղաքականությունը ինչ որ անցյալն է, ոչ մի բան չանել։ Ես չեմ տեսնում ենք քայլերը, որ այսօր արվում է։ Ես պատրաստ եմ նորից նստենք, խոսանք, խնդիրները լավ էլ պարզաբանում եք, մոտրապես էլ ասեմ ձեզ։ Ծանոթ եք խնդիրներին, ասեմ։ Բայց քաղաքականությունը կոնկրետ տվյալ ոլորտի նկատմամբ նույնն է։ Այո, այդ խնդիրները շատ են։ Հիմա աշխատում են 1-2 ամսվա ընթացքում ոլորտի պատասխանատուն իրոք չի կարող համակարգային լուծում բերել։ Ինչի՞ եմ ասում, եկեք միասին քննարկենք։ Հիմա հանրային լսումներ էլ կլինեն, օրենսդրական փաթեթներ են պատրաստում մեր գործընկերները։ Էնպես չէ, որ հիմա նախարարությունը պարապ նստած է, ոչինչ չի անում։ Բայց տարբերակներ կան, որ պիտի հասկանանք, որն է մեր երկրի համար առավել իրատեսական։ Ինչպես միշտ, այս անգամ եւս կառավարության այդ հարցու պատասխանը անցավ ծանրաբեռնված։ Գործադիրի ներկայացուցիչներին հարցեր ուղղելու համար գրանցվել էր 48 падգամավոր։ Վաչիկ Գրիգորյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Կառավարության այդ հարցու պատասխանի ժամանակ ԲԿ խմբակցության падգամավոր Շաքե Իսայանն անդրադարձել է Վարդանիսի հիվանդանոցի խնդրին։ Падգամավորը նշել է, որ կառավարության որոշմամբ քաղաքացիական հիվանդանոցը պետք է միավորվի պաշտպանության նախարարության կայազորային հոսպիտալի հետ։ Տևական ժամանակ է անցել ու ծրագիրը կյանքի չի կոչվել, քանի որ կառավարության որոշումն առաջացրել է Վարդանիսիների բուրըն դժգոհությունը։ Նրանք պնդում են, որ պետք է ունենան քաղաքացիական հիվանդանոց։
հիվանդանոցը միավորվել էր պաշտպանության նախարարության Գեղարքունիքի մարզի կայազորային հոսպիտալին, եւ սույն որոշումը մինչեւ օրս կյանքի չի կոչվել, նաեւ Վարդենիսիների բողոքի հետևանքով, ովքեր պնդում են, որ իրենց անհրաժեշտ է քաղաքացիական հիվանդանոց, եւ միավորման դեպքում մանկական բաժանունք եւ ծննդատունը եւս փոխտեղափոխվելու է զինվորական հոսպիտալին, ինչը իրենց այսպես անհարմարություններ է առաջացնելու, եւ նաեւ ծարաբեռնվածության պատճառով դժվար հասանելի կլինի բուրս սպասարկումը, ինչպես Վարդենիս համայնքի, այնպես էլ ողջ տարածաշրջանի ազգաբնակչության համար։ Կային խնդիրներ, որ եւ հոսպիտալը, եւ քաղաքացական հիվանդանոցը, այսպես ասած, ճիշտ գրանցում չեն ունեցել կադաստրային, որից հետո սկսվեց երկարացվեց այդ ժամանակաշրջանը, եւ այսպես ասած չկարողացանք իրացնել մեր ծրագրային պարտավորությունները մինչև վերջ։ Բայց հիվանդանոցը շարունակել է գործել, եւ քաղաքացական եւ զինվորականներին տրվել են անհրաժեշտ բժշկական օգնություն։ Տեղափոխվենք Հանրապետության երկրորդ քաղաք Գյումրու երկաթուղու լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցներն էլ Երևանից գործադուլ են անում։ Գնացքավարները բողոքում են աշխատավարձի չափից, պահանջելով 30%-ի բարձրացում։ Գործադուլի պատճառով 3 օրվա երկրորդ կեսից Երևան-Գյումրի-Գյումրի-Երևան ուղղություններով բեռնափոխադրումներ եւ ուղևորափոխադրումներ չեն իրականացվել, չի շահագործվել նաեւ Երևան-Թբիլիսի մարդատար գնացքը։ Այսօր առավոտյան լրագրողները փորձել են հանդիպել աշխատակազմի հետ, սակայն նրանց թույլ չեն տվել մտնել դեպոյի վարչական տարածք։ Ժամերանց գնացքավարները դուրս են եկել եւ հայտարարել, որ ասելիք չունեն և բողոքելու ոչինչ չկա։ Հիշեցնենք, վերջիները նույն պահանջով բողոքի ակցիային կազմակերպել նաև մոտ 11 ամիս առաջ։ Այն ժամանակ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը խոստացել էր լուծել խնդիրը, բայց մինչև այսօր ոչ մի քայլ չի ձեռնարկել։ Ստեղծված իրավիճակի առնչությամբ ընկերությունը այսօր հայտարարություն է տարածել, նշելով, որ մեքենավարների և նրանց օգնականների նման գործողություններն աշխատանքային օրենսդրության խախտում են։ Նշված է նաև, որ 2019 թվականի 8 ամիսների ընթացքում էլեկտրակարշերի մեքենավարների միջին աշխատավարձի չափը կազմել է 364,000 դրամ։ Բողոք չունեիք, Վադու։ Բողոք ունենք, բայց գործադուլ չենք ելա։ Բողոք չունեիք, բա ինչի էիք բողոքում։ Դե շատ եմ ես բողոք, թոշակս քիչ է։ Հանրային պաշտպան Անի Գրիգորյանի դատարան չներկայանալու պատճառով էլ Սասնա ծռեր խմբի գործի քննությունը հետաձգվել է։ Հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը դատարանին տեղեկացրել է, որ պաշտպանը մինչև նոյեմբերի 1-ն արձակուրդում է եւ դատարանից խնդրել է նիստը նշանակել դրանից հետո։ Անի Գրիգորյանը դատարանում իրականացնում է Սասնա ծռեր խմբի 10 անդամներից 8-ի պաշտպանությունը։ Պավել Մանուկյանի եւ Արմեն Բիլյանի պաշտպանությունը իրականացնում են վճարովի պաշտպանները։ Դատաքննությունը ամբաստանյալների հարցաքննության փուլում է։ Ամբաստանյալներ Պավել Մանուկյանը, Արմեն Բիլյանը եւ դուժող ոստիկան Յուրա Տեփանոսյանի այրին Արփինե Թումասյանը նիստը հետաձգելու մասին դժգոհություն են հայտնել, ընդգծելով, որ դատաքննությունը ձգձգելու միտում են տեսնում։ Հաջորդ դատական նիստն էլ նոյեմբերի 6-ին։ Ես ոչ տեսնում եմ, ամբողջ ազգը տեսնում, արդարադատություն կրիշն է փտած, կրիշը, ոչ թե կրիչը։ Չեն ձգձգելով ինչի են տանելու։ Մարդուն անհարկի տեղը կալանքի տակ ենք պահում։ Պաշտպանների բացակայության հետ կապված ուրիշ որևէ բան եք ասել։ Չէ, հարցակողներից ունեմ, դուք մեր հարցին պատասխանեք, մենք ինչի համար ենք անհարկի տեղը դատավարություն հետաձգում։ Պատասխանելու պարտավորվածություն չունեմ փոխանցել։ Հիմա ինչի՞ց եք դժգոհ։ Ես դժգոհ եմ, որ հետամուտք չեք լինում, որ որպես դատավարությունը շարունակեք, պարոն Մակյան։ Ռազմամարտավարական այս հնարքներով միտումնավոր դատերը հետաձգելով մեկա արդարությունը դրա մասն եք միտումը որն է, ես եմ հասկանում։ Այդ դե արդեն միտումը երևի դուք էլ գիտեք, էլի ո՞ր կողմից։ Եվուն կողմից, թեկուզ հանրային պաշտպանների կողմից։ Իրանց կողմից է հետաձգվում անընդհատ դատավարությունները, եթե ուզում են դատը շարունակվի, թող հրաժարվեն իրանց փաստաբաններից ու իրանց հելեն իրանց ցուցմունքները տան։ Վճարովի անվճար թող հրաժարվեն, այսօր է դատական նիստը կայանա, մեզ հաճելի չի, մենք ամեն չորեքշաբթի մեր վիշտը վերցնենք, գանք այստեղ նստենք, տեսնենք իրանք երբ են բարի հաճելու գան կամ չգան, ստից մահանաներ բռնեն, գրի չկա, չկա, այս մարդը կա, թող իրանք հենց հիմա կանգնեն իրանց ցուցմունքները տան, բրդեն, ինձ թվում է փաստաբանները տենց մեզ դեր չեն խաղալու իրանց կյանքում։ Միավ ձիահի կանխարգելման կենտրոնը 30 տարվա պատմություն ունի։ Այս ընթացքում կենտրոնը բացի շենքային պայմանների փոփոխությունից նաև թվային մեծ փոփոխություններ է արձանագրել։ Միավ ձիահի բարձր ցուցանիշ ունեցող մեր տարածաշրջանում Հայաստանը աննախադեպ ցածր արդյունք է գրանցել։ Մեր երկրում հիվանդության ցուցանիշը 0.2%-ով է կազմում։ Կենտրոնի տնօրենի խոսքով փոխվել է նաև մարդկանց մտածելակերպը հիվանդության դատավճիռ չլինելու և պրոֆիլակտիկ ստուգումների վերաբերյալ։
Մոտ 75 հանրային միջոցառում, 13 խոշոր ու փոքր քաղաքներում, անգամ գյուղերում եւ մարդիկ հերթի տակ, այսպես ասած, կանգնել են, սպասել են ծառայություններից օգտվելու։ Փարիզի հյուսիսում հարցակում է կատարվել Սամուել Մուրադյան հայկական վարժարանի վրա, Թվիտերի իր միկրոբլոգում տեղեկացրել է Ֆրանսիայում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Հասմիկ Տոլմաջյանը, դատապարտելով այդ արարքը։ Լրջորեն մտահոգված ենք Սևրի հայկական Մուրադյան վարժարանի դեմ իրականացվող վանդալիզմի կրկնվող դրսևորումներով։ Այս գործողությունները չպետք է մնան անպատիժ, գրել է Տոլմաջյանը։ Հոկտեմբերի 20-ին էլ դեսպանությունը տեղեկացրել էր, որ հարցակում է կատարվել Նովելի դե Աղմենի հայկական պարբերականի գրասենյակի վրա։ Վիվասել եմ, տես ընկերությունը Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում գտնվող սպասարկման կենտրոնը վերաբացել է, ամփոփվել են Վիվասել եմ տեսի հոկտեմբերի 7-ի նախաձեռնած իմ Մարտունի մրցույթի արդյունքները։ Հաղթողները պարգևատրվել են արժեքավոր նվերներով։ Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում Վիվասել MTS-ի նոր վերաբացված հասցեն է Միասնիկյան 29-ը։ Նորաբաց այս սպասարկման կենտրոնում օրը կրկնակի տոնական է, ամփոփվել են Վիվասել MTS-ի հոկտեմբերի 7-ին նախաձեռնած իմ Մարտունի մրցույթի արդյունքները։ Ըստ մրցույթի պահանջի անհրաժեշտ էր Facebook-ի պրոֆիլում տեղադրել Մարտունու որևէ տեսարժան վայրում լուսանկարված նկար, օգտագործելով Վիվասել MTS-ի ստեղծած իմ Մարտունի շրջանակը։ Մրցույթին նկարների ներկայացման վերջնաժամկետն ավարտվել է, հաղթողները պարգևատրվել են Մարտունի համայնքում գրանցված լինելով եւ պատահականության սկզբունքով խաղարկությանը սպասարկման կենտրոնում ֆիզիկապես ներկա լինելով։ Որոշել ենք ինչպես սովորության չհետևել նոր սպասարման կենտրոնի, այսպես ասած, վերապացման, այլ ուզեցինք ոճը փոխել եւ համատեղեցինք շատ հետաքրքիր մրցույթի հետ, որտեղ մեր բաժանորդներին հնարավորություն են տալիս մասնակցել ինչ-որ մի հետաքրքիր մրցույթի, որ իրենց հնարավորություն կտա սոցիալական ցանցերում ավելի, այսպես ասած, հասանելիություն ապահովված եւ տեսանելի լինեն եւ կապված լինի ծննդավայրի հետ։ Եվ կապարախոսությունը այս մրցույթի մեջ այն է, որ սիրենք մեր ծննդավայրը եւ փորձենք ցույց տալ, թե ինչքան ենք մենք սիրում ինչու՞ չէ կնահատու մեր ծննդավայրը, եւ դա մրցույթի տեսքով ստացվեց եւ համընկավ մեր, այսպես ասած, նորացված սպասարման կենտրոնի բացման հետ։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթող Սյուզան Նավիտիսյանին տրվել են նվեր՝ Honor 8X smartphone։ Չէի սպասում, բայց այն որ սենց լավ բաներ կազմակերպում է, թե Մարտունուն կապված, թե ընդհանրապես բոլորի համար, որ մաչելիա, հետաքրքրող է։ Վիվասել MTS-ը նաև սահմանել է խրախուսական փոքրիկ նվերներ եւս 3 մասնակցի համար։ Նրանք ընտրվել են ընկերության կողմից եւ ստացել լիցքավորման սարք, power bank եւ բրենդավորված հուշանվերներ։ Ազատ Ղարաբեդյանը Մարտունիում գտնվող Վիվասել MTS-ի սպասարկման նոր կենտրոնն առավել արդիականացվել ու հարմարեցվել է ժամանակակից պահանջներին, հաշվի առնելով թե բաժանորդների եւ թե աշխատակիցների հարմարավետությունը։ Վերջում ավանդույթ դարձած լուսանկարն է Վիվասել MTS-ի տնօրենի ու շահառուների մասնակցությամբ։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշեր, ցտեսություն։